Սարոյանը շուտով մարտի 1-ի հերթական տարածում ու շատերը դժգոհ են մարտի 1-ի սպանությունների բացահայտմամբ նշելով, որ չկա արտադրական եթե լինել մարտի բացահայտված կլիներ, ինչ քայլեր է ձեռնարկել չկա այս ուղղությամբ։ Նախ արդար դատաքննության սկզբունքը նախաքննության գործընթացի հետ ընդհանրապես կապ չունի։ Հետևաբար, որ բողոքում են կամ դժգոհ են արդար դատաքննության սկզբունքի ոչ իրագործելիության, առումով դա ընդհանրապես առնչություն չունի այսօրվա ընթացքում, այսինքն մինչև այս պահի գործընթացների հետ։ Սա այլ գործընթաց է եւ միջազգային իրավունքի տեսակետից մենք խոսում ենք ոչ թե արդար դատաքննության սկզբունքի, այլ արդյունավետ քննության ապահովման սկզբունքի իրագործման մասին, իսկ այդ տեսակետից արդյունավետ քննության սկզբունքը ունի որոշակի չափանիշներ։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ գործով իրականացվում են բոլոր քննչական, անհրաժեշտ օպերատիվ քննչական աշխատանքները, որպեսզի առավելագույնս ապահովի արդյունավետ քննության սկզբունքի իրագործումը եւ այդ առումով վստահ եմ, որ մենք արդեն ունենանք քննարկելու բոլոր հանգամանքները մանրամասն։ Պարոն Կոստանյան, Արարատ ցեմենտի հետ կապված ինչ քրեական գործ է հարուցվել եւ ինչ կապ ունի դա գործարանի հետ։ Մանրամասնեք խնդրեմ։ Արարատ ցեմենտի հետ կապված որևէ քրեական գործ հարուցված չի։ Ջրի ապօրինի օգտագործում են։ Այսինքն բնապահպանության նախարարության ուսումնասիրությունների արդյունքում արձանագրվել է, որ Արարատյան դաշտավայրում ջրառի ծավալները ավելին են օրենքով նախատեսված առավելագույն չափականակից, այսինքն հիմքեր կան առնվազն ենթադրելու, որ ջրօգտագործողների կողմից շահագործվում է ավելի շատ չափականակ, քան թույլատրելի է օրենքով։ Եվ այդ փաստի կապակցությամբ նկատի ունելով, որ առավել ջրառը ինքնին վնաս է հասցնում բնությանը եւ շրջակա միջավայրին ընդերքին, այդ փաստի կապակցությամբ հարուցվել են երկու քրեական գործեր, մեկը Արարատի մարզում, մյուսը Արմավիրի մարզում։ Եվ այդ քրեական գործի շրջանակներում իրականացվել են եւ իրականացվում են մի շարք քննչական գործողություններ երկու մարզերում զուգահեռաբար եւ քննչական գործողություններից կոնկրետ մասնավորեցված դա զննության գործողություններ, որը իրականացվում է տնտեսական կազմակերպությունների, այսինքն տնտեսական գործունեություն իրականացնող բոլոր կազմակերպություններին, ովքեր որ իրենց տնտեսական գործունեության մեջ օգտագործում են կամ իրենց տնտեսական գործունեությունը կառուցված է ջրօգտագործման մեծ ծավալներ։ Այդ թվում Արարատ ցեմենտ գործարան։ Այդ թվում Արարատ ցեմենտ։ Այսինքն բազմաթիվ կազմակերպություններ, շուրջ 100-ից 120 կազմակերպություններ, որ այս քրեական գործի երկու քրեական գործերի շրջանակում թե Արարատի մարզում եւ թե Արմավիրի մարզում առնվազն այդ տեսադաշտում են գտնվում եւ քննարկման առարկա դառնում է 3 կարևոր ուղղություն։ Ուղղություն առաջին այդ խորքային օրերի ապօրինի շահագործումը, իսկ ապօրինի խորքային օրերի արկայությունը։ Երկրորդ առանց ջրօգտագործման թույլտվությունների ջրօգտագործման փաստերը եւ երրորդ ժամկետանց ջրօգտագործման պայմանագրերի արկայության պայմաններում ջրօգտագործման փաստերը։ Այս 3 ուղղություններով իրականացվում է քննություն քրեական գործերի շրջանակում եւ կրկնվեմ ոչ միայն Արարատ ցեմենտ, այլև շուրջ ավելի քան 120 կազմակերպություններ, տնտեսվարող սուբյեկտներ, կլինի դա ձկնաբուծական տնտեսություններ, կլինի դա այլ տնտեսություններ, որոնց ջրօգտագործման ծավալները ավելի խոշոր են, այս քրեական գործի շրջանակներում իրենց կապակցությամբ իրականացվել է անպատասխան քննություն, արդեն ասացի այդ 3 սկզբունքների։ Եվ նշվում է, որ քաղաքական այսպես դրդապատճառներ կան, ինչ կարող եք ասել հաշվի առնելով, որ ճնշման միջոց է այսպես ԲՀԿ կուսակցության նկատմամբ։ Գիտեք ոնց։ Ես արդեն ասեցի ինչով է պայմանավորված եւ այն հանգամանքը, որ այդ քրեական գործի շրջանակներում պետք է բոլոր տնտեսական գործունեություն իրականացնող կազմակերպություններում այդ գործունեությունը, այսինքն այդ քննչական գործողությունը կատարվի եւ չկատարվի այլ տնտեսական գործունեություն իրականացնող կազմակերպություններում պայմանավորված
շահարկումները դա անընդունելի է։ Եվ նորից եմ ասում, այդ քննչական գործողությունը իրականացվել եւ իրականացվել են։ Ես չեմ կարծում, որ առնվազն այս ներկայացնելուց հետո որևէ մեկը առնվազն հիմնավոր հանգամանքներ կամ կասկածներ կարող է ունենալ այս արդի, որ որևէ քաղաքական որդում կա կամ որևէ խտրական մոտեցում կա։ Ես վստահ եմ, որ այլ պայմաններում խտրականության մասին մենք կարող ենք խոսել, եթե մենք բոլոր այլ կազմակերպություններում իրականացնենք այդ քննչական գործողությունները եւ կոնկրետ այդ արարացիամենտ կազմակերպությունում չիրականացնենք։ Ես կարծում եմ այդ պայմաններում արդեն բոլորի կողմից այդ խտրական մոտեցման պատճառների հարցը։ Անկոստանյան քրեական գործում որպես մեղադիալներ երկու Դեռևս ոչ։ Պարոն Կոստանյան, Մովսես Ներսիսյանի դիակ այդպես էլ չգտնվեց, բայց ոստիկանությունը նախապես հայտարարել էր սպանության